Հասմիկը ծնունդն է ընդունել, միակ տղան Գրիգորը, ջուր, բինդ ու սրբիչ էր հասցնում։ Էմման պորտալարն է կապել, իսկ երկրորդ Հասմիկը հսկել է իրավիճակն ու թույլ չի տվել, որ խուճապ առաջանա։ Ամբողջ գիշեր չեն քնել, իսկ հիմա ծննդատան դիմաց լուրի են սպասում։ Կոլեգաներ են, 4-ն էլ բորտ ուղեկցողներ։ Ինքնաթիռում ծննդօգնության պատրաստ էին, բայց մտքով չէր անցնում, որ տեսական գիտելիքները կիրառելու կարիք կունենան։ Սկզբից իհարկե բոլորս վախ ունեինք։ Ուզվել էի, բայց ինչ-որ հաճելի սենց ուզմունքներ, հաճելի վախ։ Բժիշկներ ասել են, որ ճիշտ ենք օգնել։ Քաշը ուրեմն համապատասխանում է իր ծննդաբերության ժամկետին, հասուն ծննդաբերություն է, ժամկետային ծննդաբերություն է, բալիկը ծնվել է 2 կիլո 550 գրամ քաշով 48 սանտիմետր հասակում։ Գիշերը 5-20-ին ծննդաբերությունն այնքան հեշտ է անցել, որ ուղևորները մինչև վայրեջք չեն իմացել, որ իրենց թիվը մեկով ավելացել է։ Երկու հասմիկների շնորհիվ երկնքում ծնված փոքրիկին դիմավորում է երրորդ հասմիկը շտապօգնությունից, ու մայրը որոշում է նորածին աղջկան հենց Հասմիկ անունը տալ։ Ամուսնուս էր եմ ասել, ասեց ինչա ասի Հասմիկը, ու ասել եմ կմնա Հասմիկ, ասեց հա, հենց իմ ուզածներ ասեց Հասմիկ։ Ընդամենը կես ժամ ու երեխան կծնվեր օդանավակայանում կամ 40 րոպե շտապօգնության մեքենայում։ Հիմա փոքրիկի համար որպես ծննդավայր հարազատները կատակով նշում են Նովոսիբիրսկ Երևան 992 չվերթը, իսկ քաղաքացիության հարցը օրենքն է լուծում։ Անկախ ծնվելու վայրից նա Հայաստանի քաղաքացի է, ինչպես ծնողները։ Մայրն ու փոքրիկը դեռ ծննդատանն են, հայրը Նովոսիբիրսկում պատրաստվում է գործերը թողնել ու Հայաստան գալ։ Սպարտակ Գրիշյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։ Ո՞նց էր ձեր